Ազերիները սատկում են թմրանյութերից, կասկածվողը Ալիևի դուստրն է, շոկային լուր հենց հիմա։ Ադրբեջանցիները թմրանյութեր նոր չեն սկսել օգտագործել, բայց վերջին մի քանի ամիսների ընթացքում թմրանյութերի չարաշահումը ստացել է համաճարակի բնույթ։ Տեղի ԶԼՄ-ները հայտնում են, որ եթե նախկինում թմրամոլները անկախ տարիքից և սոցիալական կարգավիճակից նախընտրում էին համեմատաբար անվնաս մարիխուանան, ապա այժմ շատերը անցել են ծանր տեսակների՝ հերոինի և ափյոնի կիրառմանը։ Ադրբեջանում իրավիճակը կտրուկ փոխվել է և վերջին մի քանի տարիների ընթացքում, երբ երկրում տարածում է ստացել սինթետիկ թմրամիջոցները։ Նման նյութերի օգտագործումը զգալիորեն ավելացրել է մանկանենք ճանապարհներով։ Թմրամիջոցները ըստ ադրբեջանական լրատվականների երկիր են հասնում Աֆղանստանից և Պակիստանից։ Մեծ ջանքեր են գործադրվում Նախիջևանում, Իրանա-ադրբեջանական սահմանից դուրս Եվրոպա տարածքներում Ադրբեջանի տարածքով։ Միաժամանակ մանկանենք թմրանյութերի մեծ մասն իրացվում է Ադրբեջանում։ Միայն հուլիսի առաջին կեսին Ադրբեջանի ՆԳՆ տվյալներով Ապոլինի շրջանառությունից արգրավվել է 187 կիլոգրամ մարիխուանա, 92 գրամ բոնսայի, 3.5 գրամ մեդաթիոն և 58 կգ հերոին, 24 տոննա արտադրական կանեպ, 11 կգ մետամֆենդամին, 3 կգ ափյոն, 11 տոննա կանեպ, 427 էքստազի, 15 գրամ կոկային, 59 գրամ հաշիշ, 470 պրեգաբալին։ Սինթետիկ թմրանյութերը լայն տարածում են ստացել Բաքվի տաքսիստների մոտ, որոնք առանց քնելու կարող են օրեր շարունակ ուղևորափոխադրումներ իրականացնել։ Սինթետիկ թմրանյութեր արդեն օգտագործվում են նաև դպրոցականները, մեծահասակները։ Հաճույքից օգտվում են նաև երիտասարդ աղջիկները, որպիսի սովի զգացում չունենան և այդ կերպ ավելորդ քաշից խուսափեն։ Հաքին ԵՄԱԶ-ի Ադրբեջանի առողջապահության նախարարությունից հաստատել է, որ Ադրբեջանում ավելացել է գրանցված թմրամոլների թիվը։ 2021 թվականի հունվարի դրությամբ նրանց թիվը 33788-ն է։ Խոսքը միայն թմրամոլների մասին է, որոնք պաշտոնապես հաշվառված են, իսկ թե որքան թմրամոլ կա երկրում, անհայտ է։ Հեքին այս թղթակիցները եղել են նաև նարկոկոլեկական կենտրոնում։ Եթե նախկինում բուժում էին ստանում 25-ից 35 տարեկան մարդիկ, ապա այժմ ավելացել է նաև դեռահասների թիվը։ Կենտրոնում բուժում է ստանում օրինակ 38-ամյա զինվորական, ում հայրը գիտնական է, մայրը բժշկուհի, կամ 26-ամյա երիտասարդ, ում ծնողները փաստաբաններ են, 30-ամյա կին, ով բազմազավակ ընտանիքից է։ Վերջին 6 ամիսների ընթացքում 4066 քրեական գործ է հարուցվել կապված թմրանյութերի ապօրինի շրջանառության հետ։ Թմրամոլների մեծ մասը գործազուրկ է, ապրում է հարազատների հաշվին կամ զբաղվում քրեական գործունեությամբ։ Վերջին մի քանի օրվա իրադարձությունները ցույց տվեցին, որ Բաքուն կրկին փորձում է իրավիճակը տանել սրման, և դա, եթե կարելի է նման կերպ արտահայտվել, ունի իր օբյեկտիվ պատճառները։ Խոսքը մասնավորապես այն պատասխանի մասին է, որը Ադրբեջանի ԱԳ նախարարությունը տարածել էր պատասխանելով Նիկոլ Փաշինյանին և ըստ էության պնդելով, թե հավանականություններ ունի բուն Հայաստանի տարածքների նկատմամբ։ Ճիշտ է, հայկական կողմի արձագանքը երկար սպասել չտվեց, և արդեն այսօր ՀՀԱԳ-ն հայտարարեց, որ ադրբեջանական կողմը Հայաստանի հանդեպ առաջադրելով տարածքային և պատմական կեղծ պահանջներ, փորձում է մի կողմից միջազգային օրակարգից դուրս բերել Ղարաբաղյան հակամարտությունը, իսկ մյուս կողմից ստեղծել նոր բառնալիքներ տարածաշրջանային անվտանգության և կայունության համար։ Որ ադրբեջանական կողմը ոչ միայն փորձում է փոխել կամ ձևախել գոյություն ունեցող քաղաքական օրակարգը, նորություն չէ, և դա բազմիցս ընդգծել են տարբեր փորձագետներ։ Ակնհայտ է, որ Արցախյան երկրորդ պատերազմից հետո Բաքուն ամեն ինչ անում է հավատացնելու համար, թե հակամարտությունը լուծված է։ Արցախյան հիմնախնդիր այլևս գոյություն չունի, և միակ լուծելիք խնդիրը Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրումն է։ Ճիշտ է, հայկական կողմը բազմից է շեշտել է, որ նման համաձայնագրի մասին խոսելն անհեթեթ է, քանի որ նախ Արցախյան հակամարտությունը կարգավորված չէ և չի է լինելու, քանի դեռ հստակեցված չէ Արցախի կարգավիճակը։ Բացի դրանից, Բաքուն ոչ պաշտոնական, ոչ այլ խողովակներով որևէ համաձայնագրի քննարկման առաջարկ չի արել։ Այսուհանդերձ, հարկ է նկատել, որ վերջին շրջանում Բաքվի գործողություններում նկատվում է որոշակի, եթե չասենք խուճապ, ապա առնվազն շտապողականություն, և դա, ինչպես արդեն նշվեց, ունի իր պատճառները։ Նախ Ադրբեջանի համար անսպասելիորեն գրեթե օրեցօր ավելանում է Բաքվի վրա միջազգային ճնշումը, կապված բանակցությունները վերսկսելու հետ։ Այս հանգամանքը երկու առումով և անհանգստացնում է Ադրբեջանի Նախիջևանին, այս ճնշումը բավական անսպասելի էր, քանի որ հատկապես պատերազմի օրերին միջազգային հանրության անանտամ արձագանքը Ալիևին թույլ է տալիս մտածել, որ այդ առումով իրավիճակը մնալու է անփոփոխ, և բավական է միայն հայտարարել, թե հակամարտությունն ավարտված է։
պարզվեց դա այդպես չէ։ Երկրորդ գուցե ոչ այնքան կենսական, սակայն մտահոգվելու տեղիքը կարող է լինել ներքաղաքական, քանի որ Ալիևն իր երկրի հանրությանը գրեթե համոզել է, որ հակամարտությունն անցյալում է, եւ եթե օրերից մի օր բանակցությունները վերսկսվեն, ապա Ադրբեջանի նախագահը կհայտնվի չափազանց անհարմար վիճակում։ Այս ամենը, ինչպես նաեւ տարածաշրջանում իրավիճակի փոփոխության խելահեղ արագությունը հաշվի առնելով, Բաքուն, ինչպես ընդգծված է ՀՀԱԳ-ն հայտարարության մեջ, փորձում է օրակարգը փոխել, հույս ունենալով, որ հակամարտության տեղափոխումը Հայաստանի անմիջական սահմաններին կկարողանա Արցախի խնդիրներից շեղել թե պաշտոնական Երևանին, թե միջնորդներին, որոնք իրենց վերաբերմունքը Բաքվի նոր քաղաքականության նկատմամբ ցույց տվեցին, հրաժարվելով այցելել Շուշի եւ Արցախի բրազմավթված մյուս տարածքներ։ Եվ այսպես ուշադրություն։ Մամուլում շատ սարսափելի տեղեկատվություն է տարածվել նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի մասին։ Ըստ տեղեկությունների նա իր աղջկա պրոդյուսերին տուն է նվիրել, կնոջն ու մյուս աղջկան գնդապետի եւ փոխգնդապետի կոչումներ շնորել։ Ասված է ԿԾ-ի հաղորդագրության մեջ։ Հատուկ քնչական ծառայությունը բացահայտել է նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի, փոխ ոստիկանապետ Լևոն Երանոսյանի ու ոստիկանապետ Կանության նախկին բարձրաստիճան պաշտոնյաների արված արդերևույթ հանցագործություններ, որոնց արդյունքում պետությունը կրել է 114 միլիոն դրամի վնաս։ Սա սարսափելի թիվ է, եւ մինչեւ այս տեղեկությունները էին տարածվում, որ Վլադիմիր Գասպարյանը, նույն ինքը Վովա Գասպարյանը, իր աղջկան համերգներից ետ վերադառնալիս օթանավակայանում դիմավորել է պատվո պահակախմբով, ինչպես կդիմավորեին Հայաստան ժամանած նախագահ ախներին, բարձրաստիճան պաշտոնյաներին, պետական այցի նպատակով Հայաստան եկածներին։ Ինքը պետական ծառայությունը ծառայեցրել է իր սեփական անձնական նպատակների համար, ու սրա համար ինքը պատասխան չի տվել։ Այսօր ինչ որ մեկը նման բան աներ, հաստատ տեղում կգնդակահարեին պետական ռեսուրսը չարաշահելու համար։ Իսկ Վովա Գասպարյանը մինչև այսօր դեռևս պատասխան չի տվել այդ բոլոր հանցակների համար, որով ինքը առաջին հերթին ստորացրել է պետականությունը, Հայաստանի Հանրապետության նկատմամբ ինքը ոտնձգություն է իրագործել, ունի դղյակներ, ունի բնակարաններ Երևանի ամենաշքեղ նորակառույցներում, մասնավորապես հյուսիսայինում, եւ ինքը տիրապետում է առելի միլիոնների, ոստիկանության պետ է եղել, ուրիշ ոչինչ բիզնեսներ չի ունեցել, եկել անստել է պաշտոնի Սերժի Հովանու ներքո սկսել են լափել մինչև վերջին կոպեկը, ծեծել բոլոր են քաղաքացիներին, ովքեր իրենց բողոքի ձայնը կբարձրացնեին Երևանի փողոցներում, հանել ջրցան մեքենաները եւ ոտնատակ տալ բոլոր քաղաքացիներին։ Այս սրա համար պետք է այս մարդկանց հանրության առջև հրապարակում ենթարկել ժողովրդի կողմից ընտրված պատժին։ Այ հենց սրա համար, որ ժողովրդին սատկացնում էին փողոցներում, այն դեպքում, երբ այդ ժողովուրդը արդար կարծիքներ իր հայտնում, երբ Սերժ Սարգսյանի բանդան ոչնչացնում էր պետությունը։